Եվրոպայի խորհրդի գլխավոր քարտուղար Մարիա Պեչինովիչ Բուրիչը պատասխանել է Հայաստանի հարաբերական նախագահ Արմեն Սարգսյանի Ադրբեջանի կողմից պահվող բոլոր հայ ռազմագերիների եւ քաղաքացիական անձանց շուտափույթ վերադարձի վերաբերյալ նամակին։ Մենք շարունակում ենք ուշադիր հետևել Լեռնային Ղարաբաղում ու նրա շուրջ հումանիտար եւ մարդու իրավունքների վիճակին, իր հերթին Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեաժողովն իր մտահոգությունն է հայտնել այն զեկույցների առնչությամբ համաձայն, որոնց 2020 թվականի հակամարտության համատեքստում կանոնավորված ոչ բոլոր անձինք են փոխանակվել, մասնավորապես նշել է Եվրոպայի խորհրդի գլխավոր քարտուղարը։ Նա նաև տեղեկացրել է, որ վեաժողովի միգրացիոն հանձնաժողովն այժմ պատրաստում է զեկույց Հայաստանի և Ադրբեջանի միջև հակամարտության հումանիտար հետևանքները խորագրով։ Թույլ տվեք հավաստիացնել ձեզ, որ Եվրոպայի խորհուրդն իր մանդատի շրջանակում անելու է հնարավոր ամեն ինչ աջակցելու երկու անդամ երկրներին տարածաշրջանում հասնելու երկարաժամկետ խաղաղության ու բարգավաճման և օգտագործելու է յուրաքանչյուր հնարավորություն հումանիտար և մարդու իրավունքներին առնչվող հարցերը բարձրացնելու համար, ասված է Մարիա Պեչինովիչ Բուրիչի պատասխաննամակում։ Հարաբերական նախագահի նախաձեռնությամբ այսօր նախագահական նստավայրում տեղի ունեցել նախագահ Արմեն Սարգսյանի և վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանի աշխատանքային հանդիպումը։ Հանդիպման անդրադարձ է եղել հայ-ադրբեջանական սահմանին ստեղծված իրավիճակին, Հայաստանի ինքնիշխան տարածք ներխուժած ադրբեջանական զինված ուժերի ստորաբաժանումներին դուրս մղելու, Հայաստանի տարածքային ամբողջականության դեմ ոտնձգությունները բացառելու ուղղությամբ իրականացվող գործողությունների ընթացքին։ Կարծիքներ են փոխանակվել նաև սահմանազատման և սահմանագծման աշխատանքներ սկսելու հարցով Հայաստանի դիրքորոշման և ներկայացրած նախապայմանների շուրջ։ Ընդգծվել է, որ միայն վերջիններիս բավարարման դեպքում կստեղծվեն անհրաժեշտ պայմաններ այդ ուղղությամբ համապատասխան քննարկումներ սկսելու համար, հարաբերական նախագահը ներկայացրել է իր դիտարկումները։ Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանի Հանրապետության միջև սահմանների սահմանագծման և հետագայում սահմանազատման գործընթացները պետք է մաս կազմեն հակամարտության համապարփակ քաղաքակարգավորման գործընթացի, որի շրջանակներում առաջնային կերպով պետք է հասցեագրվեն Արցախի Հանրապետության տարածքների դեօկուպացիա և Արցախի վերջնական իրավական կարգավիճակի որոշման հարցերը ԵԱԿ Միսկի խմբի համանախագահության հովանու ներքով։ Այս մասին լրատվամիջոցների հարցերին ի պատասխան ասել է արտգործնախարարության մամուլի խոսնակ Աննա Նաղդալյանը։ Այս իրավիճակում Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքից ադրբեջանական զինված ուժերի անհապաղ և անվերապահ դուրսբերումը մայիսի 11-ի դրությամբ ելման դիրքեր կարող է անհրաժեշտ պայմաններ ստեղծելի հայտ եկող հարցերը քաղաքական դիվանագիտական գործիքակազմի շրջանակներում դիտարկելու համար։ Մայիսի 12-ին և 13-ին Ադրբեջանի զինված ուժերի կողմից հայ-ադրբեջանական սահմանին իրականացված սադրանքներից հետո ստեղծված իրադրությունը մայիսի 21-ի կեսօրի դրությամբ էական փոփոխություններ չի կրել։ Մայիսի 23-ին հայկական և ադրբեջանական սոցիալական ցանցերում և լրատվամիջոցներով տարածվող հայ և ադրբեջանցի զինվորականների մասնակցությամբ տեսանյութերի պատճառաբանությամբ Սև լճի մերձակայքում տեղի ունեցել վիճաբանություն, որը հարթվել է վերադասել ամանատարության ջանքերով։ Պաշտպանության նախարարությունից հայտնում են, որ ընդհանուր առմամբ իրավիճակը կայուն է, հայկական զինված ուժերի ստորաբաժանումները լիարժեք վերահսկում են իրադրությունը, շարունակելով արգելափակված պայել ադրբեջանցի զինվորականներին։ Հայաստանի Հանրապետության առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը հանդես է եկել հայտարարությամբ, նկատի ունենալով Հայաստանի սահմանների շուրջ ստեղծված պայթյունավտանգ իրավիճակը և այդ առիթով տեղի ունեցող բողոքի տարերային ցույցերը, որոնք իրականում ուղղորդվում են ընտրապայքարի մեջ մտած տարաբևեռ ուժերի կողմից, հայտարարում ենք։ Միթե ակնհայտ չէ, որ Ադրբեջանը կանխազգալով առաջիկա ընտրություններում Փաշինյանի վարչակազմի անխուսափելի տապալումը փորձում է որքան հնարավոր է շատ բան կորզել Հայաստանից։ Ուստի քանի որ բողոքի ցույցերը ակնհայտորեն ավելի են թույլատրում Նիկոլ Փաշինյանին, ստացվում է, որ վերենշված ուժերը նպաստում են Ադրբեջանի ծրագրերի իրականացմանը։ Իսկ դա իր հերթին նշանակում է, որ ցույցերի կազմակերպիչներն առաջնորդվում են ոչ թե պետական շահերով, այլ սուտ նախընտրական քարոզարշավի դրդապատճառներով։ Հետևաբար այս պահին ընդդիմադիր բոլոր ուժերի նպատակը պետք է լինի ոչ թե ներքին ցնցումների հրարումը, այլ Փաշինյանի իշխանության պարտությունն առաջիկա ընտրություններում, ուրիշ ոչինչ, հայտարել է Տեր Պետրոսյանը։ Թուրքիայի իշխանությունների ցուցադրական մտահոգությունը Ղրիմում ազգային փոքրամասնությունների իրավիճակի կապակցությամբ պատեհապաշտական բնույթ ունի։ Այս մասին հայտարել է Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան։ Զախարովան նաև ընդգծել է, որ թուրքական պետության որպես ազգային փոքրամասնությունների իրավունքի պաշտպանի դերը շատ կասկածելի է։ Թուրքիան ունի էթնիկական, լեզվական և կրոնական երանգների իր չլուծված խնդիրները։ Մենք ունենք շատ խնդիրներ, հարցեր, ոլորտներ, որտեղ կարող ենք համագործակցել Անկարայի հետ համատեղ ջանքեր գործադրելով։ Մենք ունենք նման փոխգործակցության փորձ, եկեք օգտագործենք այն և չզբաղվենք նման բաներով, հայտարել է Զախարովան։